Ժողովուրդ, առաջին հայացքից այս բնակարանը ոչինչ չի ասում, չէ՞ ձեզ։ Հələ ուշադիր նայեք, կարող եք կռահեք մոտավորապես, թե էս ինչ բնակարան է։ Ես գտնվում եմ Իտալիայում, սա Միլան քաղաքն է։ Ու նայեք ինչ սիրուն պատշգամբով այս երկու լուսամուտները, հա։ Եվ այս պատշգամբը ինչ գեղեցիկ բնակարան է։ Ոչինչ չի ասում, բայց հիմա երևի արդեն կասի։ Ժողովուրդ, ես գտնվում եմ Ադրիանո Չելենտանոյի բնակարանի դիմաց, որտեղ եւ մեծ արտիստը ծնվել է։ Ափսոս, հիմա ես ինչքան հասկացա, հարցրեցի, այստեղ հարց ու փորձ արեցի, այս բնակարանը արդեն ինչ որ մեկին է պատկանում եւ այդ մարդը վարձով է տալիս այս բնակարանը տուրիստներին։ Շատերը նույնիսկ գալով մնալով այստեղ չեն էլ պատկերացնում, որ սա հենց Ադրիանո Չելենտանոյի բնակարանն է եղել ժամանակին։ Այս պահին փակ էր, ես ուզեցա ներս մտնել եւ փորձեի նկարահանել եւ ցուցադրել ձեզ, բայց ափսոս չկարողացա։ Մոտիկանանք դռանը, ահա։ Ի դեպ, այստեղ խանութի աշխատակիցը ասեց, հենց այս դուռը մինչև այդ ժամանականից մինչև հիմա պահպանվել է եւ պատկերացրեք, լեգենդար դերասանը հենց այս դռնով էլ մուտք է գործել կամ դուրս է եկել իր տանից։ Վիա Գլուկ 14 փողոց, Միլան, Ադրիանո Չելենտանոյի բնակարանը։